Անդա դավախություններն է թե ոչ։ Դե հասկանում եք, ձեր մեկնում են, թող ձեր մեկնեն իրենց հաշվի, ոչ Հայաստանի Հանրապետության արտադրության հաշվի։ Հասկանում են, որ քաղաքացիները ընտրել են այս կառավարությանը, այս քաղաքական մեծամասնությանը, բայց նրա արդյոք դերել են խնդիր, ոչ թե իր գրպանի հաշվին որոշակի ուղարկել նախկին ռեժիմի իրենց ասած դատական համակարգում մնացած անձանց, այլ ոչ հեղափոխության գաղափարական արժեհամակարգերը իջեցնել մինչև այդ նույն քաղաքացիները։ Սա որևէ ձևով, այսպես մեկնված, ձեր չեն կարող դիտարկել քաղաքացիներից դեպի նույն սահմանական դատավորի արջետա, բայց մեկնված ձեր կարող է հաշվել համարել քաղաքական իշխանության և սահմանական դատարանի դատավորների արջետա, բայց քաղաքական իշխանությունը եթե ինքն է ձեռքում էր, թո բարի լինի իր գրպանից համապատասխան փոխադրություն կտա և ոչ թե մեր քաղաքացին։ Ես այստեղ այո բարոյական առումով խնդիր տեսնում եմ, որովհետև դատավորները նույն բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող անձինք են, և երբ որ նրանց նման առաջարկությամբ եք հանդես գալիս, հատկապես նրանց, ովքեր որ մի քանի տարի են ընդհանեն աշխատել, և ասում են, քանի որ դուք լավը չեք, մենք ձեզ չենք հավանում, պրոբլեմներ ունեք և այլ, եկեք մենք ձեզ փող տանք, միայն թե դուք գնացեք, դատավորները ըստ էության վաճառում են իրենց մասնագիտական բարոյականությունը փողի դիմացում։ Սա իմ կարծիքով բարոյական տեսանկյունից այո մեծ խնդրահարույց հարց է, և ես հույս ունեմ, որ ոչ մի դատավոր այս մեկնած ձեռքը չի սեղմի և վնաս պատճառի Հայաստանի Հանրապետության որևէ կառավարում։ Կներեք, մի զուգահեռ անցկացնեմ, լրագրողներ եք հավաքված, այդ դուք լրագրողներ ինչպես կվարվեք, ինչպես կվերաբերվեք, եթե կառավարությունը ձեզ գումար տա, որպեսզի ձեր պարտականությունը չիրականացնեք։ Դե եթե 1.5 միլիոն ես կարծում արդեն ամեն մեկի մտածելի ինչքանով ինքը պատրաստ կլիներ մասնագիտական պրոֆեսիոնալ գործունեությունը թողներ հանուն չաշխատող անաշխատող։ Եվ հարցի երկրորդ մասը չանդրադառնալ